Սարգելի ժողովուրդ, ես հետ եմ Սերգեյն եւ Սուրենը։ Բարևորին։ Ժողովուրդ ջան, շնորհավորում եմ բոլոր կանաց եւ աղջիկ, շնորհավորում ենք բոլոր կանաց եւ աղջիկների տոնը, միամսյակը։ Ինչպես հասկացաք, մենք խաղում ենք Minecraft գոյատևում։ Կփորձեմ գոնե այս անգամ ասեմ։ Հասկացա, այսինքն երկու ծառքանդեցի մի հատ տվեց։ Չգիտեմ բագա թե ինչա, բայց լավ։ Սուրան քան հատ փետ դուն ես։ Գա։ Դու վերստակ սարքի փետ քանդի, ես կգնամ շախտա։ Որպեսզի հետաքրքիր լինի։ Ու ուտելիքից բա հարցով զբաղ է։ Իս պայտ պետք եմ։ Դեր չէ, շախտային իմ կողնա սարկվել եմ, կարկը կանդեմ, պեջ կսարկենք մեր պետք։ Ու տապոր սարկել ես կեզ, դեր։ Դեր չէ։ Վերստակը մնաց վերևը։ Մենք սարկում ենք կիրկը։ Եթե քեզ տապոր պետքա, ասա մի անգամից քեզ էլ տապոր սարկեմ։ Եթե չէ, ինչ կսարկեմ։ Չէ, մենակ քեզ սարկեմ։ Sorry, ես այս այկ ասա։ Սպասի կեզ մի հատ սարք եմ։ Ինչ կանեմ թե կեզ եմ կցել։ Արի հետ վերստակի կողքնը։ Ուտելի չունես։ Չէ։ Այս պայտել։ Անդեղ արի։ Մի վարդյանը ստեղ։ Արի ես տապորը վերցրա։ Ստեղ ոչխարի միսկը ոչխարի։ Արի ես տապորը վերցրա։ Ոչխարի միսերը վերցնեմ։ Եթե քեզ պետք լինի, կասես 3 հատ բուրդ, 4 հատ էլ ոչխարի միս։ Որտեղ որ։ Հա, դա։ Այս քարը։ Հա, դե դնաս։ Դու գնա օտելիքի հարցով զբաղվի, ես էլ Ժողովուրդ ջան, դրեք լայքեր եւ աշխատ օգտագործեք ալիքին, որպեսզի շուշու դուրս տան վիդեոները։ Ահա, ոչ գիտի։ Այս 11-ը, 15-ը, 53-րդ վերսանա երևի, չէ՞։ Ու մենք գտանք ժելես։ Շատ լավ, դենա քանի հատ է։ 2։ Դե դքան է լավ չի։ 2 հատ ջելեզը քիչ։ Լայն ենք գնում դարսանա։ Դե շատ չի ընծառա, բայց հասարակ դուբա։ Ոքի տերեմն է փոխված։ Սերգոս, որ քեզ 40 հատ փայտ տամ, 40 հատ կլունգ է սարկես 10։ Բայց եթե փայտ չտա, չնայած փայտում եմ ես։ Արտավեցի։ Սա դու թումի ծառում ցանելու։ Գիրկա։ Գիրկա, որ քարն է քիչ քանդեմ ես։ Որ ես, արի -75, -221, սկզբից -2, -75, -210։ Ագը, անը տերևում է։ Ուտելիք պետք լինի կտամ։ Ջարդամ։ Նա դե շախտաները իսկ ես գնամ կենթանի։ Աչքիս մեր հաճելավ։
Երեկա դու գնա քեզ համար կարավատ ճարի, ես արդեն կարավատ կարելի ասել ունեմ։ Ժողով ժամ եթե չհասկացա, ես ավտո պրաժակը մացրացա, ամեն վարկյան կարելի, ժողս մի վարկյան ես ակը շարնակենք։ Ժողով ժամ շարնակում ենք, անջատեց ավտո պրաժակը, թե չէ քայլում էի, թարնում էր պրոստը, թե չէ ավտո պրաժակը կարելի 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 Ես չէ հանգարի եթե դեմ բաժաներ կանգնած դեղը թարը Սուրեն դու ոչխարի ու ավջիշտ բուրդ ունես Ինչ կարում այդ տվեցի կես Այդ լավ չի Այսինքն իշե չէ կարը կնենք դրա համար պետք ամիքից զգուշ լինի Չես վակեր պետք է Չէ Ես 16-ացարկացի դրա համար Ես 33 ատուգ ունեմ Կարա եվեք տայ, բայց այսա վակերը սարկեմ Հառացել է որ կարողած էր մտավել է մտավել է Հելի ժել ես Հույս ունենամ գոնե մի բան երևում է ժողովրդան ձեր մոտ Մի մոտ նորմալ երևում է ձեր մոտ չգիտեմ հաստատ չեմ կարացել Վիդեոյի ընթացքում կերևա Եթե այս վիդեոն մի քիչ վատ որակ լինի, հաստատ մյուս վիդեոում ուշադիր կլինեմ ու էֆեկտ կտամ, որպեսզի լավ երևա։ Ավտոպրիժը կանգնած ծառայություն է Լավ է, սու գլեմ ես հերիքա, ես մոտ չեն կանում, 40-ից ավել երևում Հիսա մեզ ժելեզնի բրանյան մենք կսարկենք Իչպես հասկացավ 18 հատ ունենք ժելեզ Սանյոտ հատ լինի, որպիսի մեզ կարողանանք կերկայլ սարկենք 24 հատով ամբողջական բրանյան կունենանք, բայց 27 հատով էլ կիրկենք Ես իմ աստեղ հնարավոր որ ալմաս գտնեմ, հնարավոր չի հաստատ Ես չեմ կասկածում, որ ստեղ կարող ունեմ մեռնեմ Դրա համար մի քիչ զգուշ Ու լավ կլինի, որ մոբերն են չկան խփեմ Ես մտածեցի մեռնի ադրես, որովհետև այսքան ժամանակ շախտայում մի հատ մոբ չկա Հներ հասկացա, որ սովածանում ենք, դրա համար չի կարամերնի լինի։ Մեզ դնենք ժելեզները հալվեն։ Երկու հատ պեջքը նորմալ է։ Մեկի մեջ։ Կեսը կդնենք։ Չերա մեկի մեջ ուտելիք, մյուսի մեջ ժելեզը Մորնաց ասեմ ստեղ ուտելիք կա Այդ ես եք մենք համարյա ժելեզները հալվեցին բոլորը Մեկ էլ սորանը հիմա չի կարող խոսել մի քիչ հարմար չէ Ինքը կգրի Այդ էդ կան էլ պրոբլեմ չէ Մենք ունենք Մնաց մեզ մի մեր գլխարկը ու կերկը Ու այդ էլ դժվար չէ լինեց չէ Բագերից մի քիչ նարվանանում եմ, քանի որ մտնում ես պեջ ու վեշերը չի վերցնում կարելի ասել Հեսա նայք չի լինում, ես սեղմում եմ, բայց չի վերցնում ինքը, ուղղակի չի վերցնում Չգիտես խի
Ժողովուրդ ջան, մի վարքյան մի հեսա կշարունակենք։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք, մնաց մտածենք ոնց կարելի է իջնել ու մոռացային ինչպես միշտ ինչ որ մի բան մռանում եմ ես, մոռացա ինձ կերկասարքեմ։ Հա։ Ունեմ։ Ինչա կախում։ Ինչի համար է պետք սուրեն։ Կարավաց արկետ չգիտեմ։ Մտել է որ կերկասարք է։ Կերկա և տապոր։ Որ հարավատ։ Ես արդեն ինձ սարքել եմ։ Մի հատ է հերիքում, դու սուր դու ես։ Այդ գտնողը, չէ, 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 մինուս ես։ Լա, ոչինչ, այդ կան էլ երևի տեղերու չենք, ու ավելի լավ կարելի ասել, մի քիչ կհելնենք մեզ բուրդ ու ըտենց խառը բաներ կվերցնենք, նոր կգնանք, այս մեր կանդաս տեղնը, սոր զարմացա ոնց կար այդ կանսիոն կանդաս լինի շախտան, անել մեկ ենք հանդել, քանի րոպեա վիդյոն գնում, հա, երևի մի քիչ, երևի չէ, մի քանի մասկը կտրենք ու նորմալ կլինի վիդյոն, շատ երկար պետք չի։ Երևի գնանք մի քիչ գյուղ մանգանք, ժողովուրդ ջան, հիմա ես ստոպ եմ տալիս, մի քիչ գնամ տնամ որտեղ կա ու շարունակենք։ Հա ու մի վարքյան մի բան էլ, տնենք ինչ բան։ Ինչ, ես այն նույն ծառնա, այս նույն ծառներն են, որոնք որ մենք նոր քանդեցինք, ու ինձ պետք չի, նենց չի, ինչ որ մի հատ մեծ բանը, ու տրասնի գտանք, լավ դե ստոպ եմ տալիս ու կշարունակենք։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք, ես նրա համար շարունակեցի, որ դենակ, որ ես գտա այս բիոմը, ես ես այս ծառներից կվերցնեմ, հիմա շատ հեռու չեմ գնացել, այն կողմից եկա, հայս այս բիոմը, ասեցին չու չեմ վերցնենք, հետագայում որ մեզ տեղ սարքեմ, պետք կա։ Այս սաժում եմ կտեղ վերցնեմ, ինչքան հիշում եմ ես ծառը մենակ 4 հատը ունեցում, դրա համար 4 հատ ունես պետք է, այդ պետք է, կարողանաք հավաքել 2 հատ ունեք, ոսում սում ես առաղը տղվում սում, լավ, չնայած ես ես բիոմը մութ բիոմը, դրա համար մենք ես բիոմը հաստապում չենք սարքի, որովհետև արդեն ասեցի ու զոմբիները անպարկաս են ստեղ, լավ ես անետարքի պահերը ստոպտան ու շարնակենք։ Ժողովուրդ ջան, շարնակում ենք, ինչպես միշտ ես չեմ գտնում իմ ուզածը ու գտնում եմ ուրիշ բան, որոշեցի թուտակին պլիրուր չտանեմ ու հիմա տենանք ինչ ունենք, ու ես իշտո ես ճանապարից հավակել եմ միս, սպանել եմ ու կենտամ իշտում հեշտ չի պրիրոչի ծանը, ես կարի հա սերմով է, հա ես կենտամ, հա ես աստատ գիտեմ արդեն ոնց կարելի է պրիրոչի ծանը, նո այս վիդյոյի համար եմ անում, այնց չի ես պահում եմ ուտենց բան, համենք ձերի հետ հաց կուտենք,
կասիքացում իրտեղ, այս էլ ստեղ, ուսաց։ Ես տենց բապետ չի, ծմերուկ մի երկու տուտեղ, որ կրողանակ էլ առակվազը։ Բայց մի հատ սերմ կպահենք, քանի որ զմերուկը վատ բան չի։ Լավ ուտելիքը, ուշացնեմ ես վիդյոն, հենց մյուս վիդյոյում արդեն կտանալ գյուղը, ես գյուղում կլինեմ։ Այսքան ես պատրաստել ձեզ համար, ստեղծում։